Karatyan demişdi, Drano Verzbavat. Ես մի անգամ կոչ արեցի, որպեսի Խզմալյանի դենտեն միացտու գենք, հարդեն բանա, ազգային պատկանելությունը երևի նույն է Խարաթյանի պահով պետք է միատ հետարգրվենք։ Չեմ ուզում մտածել, որ դա Հայաստանի ներքաղաքական ավելի ճիշտ նույնիսկ ներընդիմադիր դաշտում դավադրանքի և խառնաչության խարդավանքի դրսևորում է, չեմ ուզում այդպես մտածել։ Նախ և առաջ ես այդ երիտասարդի վերաբերյալ պարզապես երեք լսեցի, երբ որ տեղեկացա, որ ինչ-որ վայրահաչություններ է թույլ տալիս իմ հասցեին։ Ես կյանքումս առաջ անգամ այսօր եմ իրանում տալիս, այսպես ասած, հրապարակային։ Երկրորդ ինչ վերաբերում է ես դի ազգի հետ իմ հարաբերությունները, իմ ամբողջ քաղաքական և մարդկային կենսագրության մեջ, դա եղել է բարեկամության, հարգանքի, աջակցության, փոխհարաբերություն։ Եղավ դատական երկար, այսինքն մարաթոն եղավ, հա։ Եվ դատարանում Լարիս Մինասյանը հայտարարեց, որ ուրեմն Բաբուխանյան Սորոսական չի, ես իրան չեմ ուզեցել այդպես, ուրեմն սխալ եմ արտահայտվել, ինձ սխալ են հասկացել։ Այդ ֆրազի համար այդ երիտասարդը պատասխան է տալու օրենքի ամբողջ խստությամբ։ Այդ մի ֆրազի համար այդ Սորոսական բան, եւ այն 100 անգամ հերքվել է, իմ ամբողջ կենսագրությունը մարդիկ գիտեն, ասենց մի երկու հատ ջահելջուրները չպետք որ մարդկանց ասեն օգոհա։ Բայց այդ մի ֆրազի համար պատասխան է տալու օրենքի ամբողջ խստությամբ, և ես հասնելու եմ դրան։